Ես Ալյոնա Հայրապետյանն, 10 տարեկան, ապրալում Արցախի Ստեփանակերտ քաղաքում։ Որ բլոկադան սկսվել ա, մաման ինձ թողել սերակոլայց, ինքը քելիս հացի օշրը։ Շկոլումը մուք մինակ հաց ենք տարալ, բայց խոխա ելել վեր հաց էլ չի ելել պիրելի։ Մունք խոխրքա որոշալանք վեր յուրան էլ հաց տանինք, տանք ու իլել չի, տանինք յուրանը հետ կիսվինք։ Իմ պատրուշկաս իս ճանապարհելիս էլ է պարապմունք, ես քելիսում իլել դղ, վեր մի օր քեցան պարապմունքի ու կռավը սկսվել ա։ Մեր պարիկամը եկալ ա, մստարալ օրիշի պատվալ, իրանց պատվալը, վեր իրանց պատվալն ընկիլել մի պենա։ Ես մի օր մամուն տեսաչում, սա քչեր քոնչում իրար, մտածալու մամու մասին։ Վախալում քոյնիմ, պիս սեսեր են իլել։ Հետո վեր մաման ինձ եկալ ա տարալ տոն, մուք դղանը քեցանք Երևան։ 48 ժամ ճանապարհ ենք եկալ, ինձ նստելի տեղ չիլել։ Ես նստալում մաշինին մամու վնտակին տակին։ Ես ուզում քյամ իմ Ղարաբաղս, իմ տոնս, իմ խաղալիքներս ու ես շատ կարոտալ իմ ձեդը պապս, ուզում վեր քյանք դղ, քինենում դղ, ձեդը պապ տեսնամ։ Ինձ իմ Արցախս կանչում ա, վեր ես քյամ Ղարաբաղ, ես ուզում առանց թորքի ինի, որովհետև թորքը իրավունք չոնե իմ Արցախս կյա ու կռև ստեղծի էլի։ Վեր քյամ ես գիտում առանց կռև անյան էլի ու թորքը вообще էլի իննական չի։